Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում։ Շարունակում ենք մեր քննարկումը, որը այս հատվածը կոչվում է տարածաշրջանային նոր իրողությունները, հեռանկարային ենթակառուցվածքները եւ տնտեսական ծրագրերը։ Ես Միքայել Ալանուզյանն եմ, Օրբելի վերլուծական կենտրոնի համակարգողը, մեր բանախոսներն են Քրիստինե Ղալեչյանը, տարածքային կառավարման, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար, Ղոդրաթոլլա Շաֆիեին, Իրանի եւ Եվրասիայի հետազոտությունների ինստիտուտի ավագ փորձագետ, Գեորգի Ցիկոլյան, GeoCase ընկերության տնօրենների խորհրդի անդամ եւ Linate կազմակերպության, միջազգային կազմակերպության տարածաշրջանային տնօրենը, եւ մեր վերջին բանախոսը մեզ կմիանա Արցանց դիպանջան Roy Chowdhury-ին, որը հնդկական Economic Times 30 online ռեսուրսի դիվանագիտական խմբագիրն է։ Ես ողջունում եմ բոլորիդ եւ շարունակելով մեր երեկվա հանդիպումների արդյունքները եւ այսօրվա քննարկումը, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի թեմայի նկատմամբ, որը առավելապես ունի ենթակառուցվածքային եւ տնտեսական ուղղվածություն։ Ցանկացած նախագիծ, այն ինչը որ մենք քննարկում ենք, քննարկել ենք, ունի տնտեսական բաղադրիչ եւ ունի նաեւ ենթակառուցվածքների կառուցվածքի, այսպես ասած, նրանց շինարարության, կազմակերպման եւ ղեկավարման խնդիրը, որը թերեւս նախագծի իրականացման ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Այս առումով մենք կխնդրենք Տիկին Ղալեչյանին ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ինչ մոտեցումներ ունի, ինչ ծրագրեր է իրականացնում եւ ինչ ծրագրեր է պլանավորում իրականացնել հենց ենթակառուցվածքային առումով, գլխավորապես Հյուսիս-հարավ մայրուղու, Հյուսիս-հարավ տնտեսական միջանցքի իրականացման, իրագործման համար։ Խնդրեմ, Տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, նախ որպես նախաբան կուզենայի հղում անել կառավարության գործնեության ծրագրին եւ ասել հետեւյալը, ինչպես է կառավարությունը նշել, ինչպես է կառավարությունը տեսնում ենթակառուցվածքների զարգացումը Հայաստանում ճանապարհային ոլորտում հատկապես, եւ ասել, որ տնտեսության զարգացման ու սոցիալական կյանքի բարելավման կարևոր նախադրյալներից ենք համարում ճանապարհային ցանցի զարգացման միջոցով տնտեսական ներուժի եւ մարդկանց կենսամակարդակի բարձրացումը։ Այս ուղղությամբ կառավարությունը Հայաստանի ամբողջ ճանապարհային ցանցի արդիականացման եւ որակի բարելավման ճանապարհով ձևավորելու եւ զարգացնելու է անվտանգ, կայուն, ծախսարարությունավետ եւ էկոլոգիապես անվնաս ճանապարհային ցանց, որը կնպաստի ինչպես ներպետական եւ միջազգային, այդ թվում նաեւ միջազգային փոխադրումների աճին, նոր շուկաների ձևավորմանը, կխթանի ներքին եւ արտաքին առևտուրը, կնպաստի տարածաշրջանային համաչափ զարգացմանը։ Եվ պետք է նշեմ, որ կառավարության 2021-26 թվականների ծրագիրն ամրագրում է, որ ճանապարհային ոլորտում իրականացվող քաղաքականության առանցքային ուղղություն է Հայաստանի Հանրապետության տրանսպորտային համակարգի ինտեգրումը միջազգային տրանսպորտային համակարգին, որի շնորհիվ հնարավոր կլինի խթանել միջազգային շուկա նաև հայկական արտադրության ապրանքների արտահանումը, բեռնափոխադրումների, ծավալների մեծացումը։ Այս հայեցակարգի ներքո կարևոր է տրանսպորտային հաղորդակցությունը եւ առևտրի զարգացումը դիտարկել բազմակողմ եւ տարածաշրջանային տնտեսական համագործակցության ավելի լայն համատեքստում, օրինակ տնտեսական ցանցերի ինտեգրված ենթակառուցվածքների զարգացումը եւ այլն։ Այդուհանդերձ մեր ծրագրերը, կառավարության քաղաքականությունը եւ կարեւոր ուղենիշը դա ուղղված է ճանապարհային ամբողջ ցանցի բարելավմանը, եւ պետք է նշեմ, որ տարեստարի ներդրումները ճանապարհային ցանցին ավելի մեծանում են, նպատակ ունենալով գոյություն ունեցող ցանցը բարելավել, եւ երկրորդը, մենք շարունակում ենք ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերի իրականացումը եւ նպատակ ունենք այս ուղությամբ
Եական առաջընթաց ավարտել, կուզենայի նշել, որ կարևորում ենք բոլոր սահմանային ենթակառուցվածքների զարգացումը, ավարտեցինք Բագրատաշենի կամրջի հյուսային հատվածում շինարարությունը եւ ներկայումս է նոր նախաձեռնություն ունենք նաեւ հարավային հատվածում Իրանի հետ սահմանի կամրջի նոր կամրջի կառուցման աշխատանքներ մեկնարկել։ Ես ամենի համատեքստում անդրադառնամ Հյուսիս-հարավ ծրագրին, որը մեր առանցքային եւ երկարաժամկետ ծրագրերից է։ Որոշ հատվածներ դուք գտեք հյուսիսհարավի շինարարության մեջ են, որոշ մասը ավարտել ենք, բայց կարևոր եմ համարում հարավային հատվածում այս ենթակառուցվածքի իրականացման ու կառուցման ուղղությամբ այն աշխատանքներն ու ջանքերը, որ ներդրված են։ Այս տարի մենք ուղացանք պայմանագրի շնորհել Քաջարանից Մեղրի հատվածի շինարարական աշխատանքների համար, նախատեսում ենք շուտով մեկնարկել աշխատանքները եւ դրանով բարելավել հենց հարավային հատվածի ենթակառուցվածքը, համապատասխանեցնելով միջազգային ստանդարտներին։ Առաջիկայում ակնկալում ենք նաեւ վերական առաջընթաց ունենալ եւ հաջորդ տարի արդեն շինարար ունենալ երկու կարևորագույն թունելների մասով։ Մենք Քաջարանի թունելում նախատեսում ենք Մեղրու լեռնածքում 7 կիլոմետրանոց թունել ունենալ, այդ թվում Սիսիան-Քաջարան հատվածում թունելների շինարարությունը մեկնարկեն ընդհանուր առմամբ։ Մենք փուլային իրականացման եղանակով նպատակ ենք դրել հասնել հյուսիսհարավ ծրագրի շարունակական իրականացմանը եւ հնարավորինս ծայր ժամկետերում ավարտել դա։ Էական եմ համարում նշել նաեւ, որ Գյումրի շրջանցիկ դեպի Վրաստան գնացող հատվածում եւս առաջիկայում առաջընթաց կունենանք, մրցույթներ ենք հայտարարելու շուտով, այնպես որ ընդհանուր առմամբ հյուսիսհարավի կառուցման համատեքստում եւ այդ թվում Խաղաղության խաչմերուկի շրջանակներում հյուսիսհարավ ծրագիր ունենալով կարեւոր դերակատարում մեծ տնտեսական եւ հաղթակցության կոնտեքստում մեծ ազդեցություն կունենա և առավելություններ կստեղծի տրանսպորտի զարգացման, արտաշրջանային ու տնտեսական զարգացման ուղղությամբ։ Թերևս մի շեշտադրում եք ուզենայի անել այս կոնտեքստում, որ ավարտեցինք նաև ռազմավարական նշանակություն ունեցող և Վրաստան գնացող կարևոր ճանապարհներից մեկի շինարարությունը, դա Վանաձոր Ալավերդի և Բագրատաշեն հատվածի շինարարությունն էր, որը ճանապարհային ցանցի ընդլայնման և զարգացման շրջանակներում առանցքային եւս ենթակառուցվածք է։